ներս բերել Հայաստանի Հանրապետության պետական զինված ուժերի մարտական դրոշները եւ հայոց բանակի պահապան Աշոտ Երկաթի Սուրբ Խաչը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Երևանի Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում ներկա է գտնվել Հայաստանի Հանրապետության բանակի կազմավորման 32-րդ տարեդարձին նվիրված տոնական միջոցառմանը։ Վերջինիս ներկա են եղել նաև Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը, ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը, օրենսդիր գործադիր դատական իշխանության ներկայացուցիչներ, Հայաստանի բարձրագույն սպայակազմը, Հայաստանում հավատարմագրված դեսպաններ։ Միջոցառման սկզբում նախընտրել է Հայաստանի պետական օրհներգը, այնուհետև ներկաները 1 րոպե լրությամբ հարգանքի տուրք են մատուցել հանուն հայրենիքի կյանքը նվիրաբերած հայորդիների հիշատակին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանդես է եկել ուղերձով, որում մասնավորապես նշել է. Մենք սկսել ենք այս գործընթացը, բայց նաև չեմ կարող ասել, թե ընթանում ենք բավարար արագությամբ։ Ինչպես պետական համակարգի բազմաթիվ օղակներում, այստեղ էլ կարծում եմ արագության մասին մեր պատկերացումները պետք է փոխվեն։ Բանակում նույնպես արագության մասին պատկերացումները պետք է փոխվեն, ու այստեղ խոսքը ոչ միայն բարեփոխումների արագության մասին է, այլև բանակի գործողությունների արագության։ Այնինչ մենք արագություն ենք համարել նախկինում, հիմա անհույս կերպով դանդաղ է։ Սկսած իրադրության գնահատման արագությունից, շարունակած որոշումների կայացման, հրամանատարման և հրամանների կատարման արագությունը։ Ռազմավարական առումով մենք ընդունում ենք պրոֆեսիոնալ բանակ ունենալու տրամաբանությամբ։ Եվ այս իմաստով Պաշտպան Հայրենիաց ծրագիրը վերջին տարիների մեր ամենամեծ հաջողությունն է, որը հենց այսօր պրոֆեսիոնալ բանակի հիմքն ու անկյունաքարն է դառնում։ Սա մի համակարգ է, որ ժամկետային զինծառայողներին հնարավորություն է տալիս դառնալ առնվազն 5 տարվա պայմանագրային զինծառայող, կամավոր ատեստավորման արդյունքում ստանալ 450,000, երբեմն 500,000 և ավելի դրամ ամսական աշխատավարձ, ծառայել սեփական բնակավայրի մոտակա զորամասում և ծառայության ընթացքում ապրել տանը որպես պրոֆեսիոնալ, իսկ հնգամյա ժամկետի ավարտին միանգամայն ստանալ 5 միլիոն դրամ պարգևավճար, անկախ նրանից կցանկանա ևս 5 տարով երկարացնել պայմանագրի ժամկետը, թե ոչ։ Բայց նաև այս ֆոնին անհրաժեշտ եմ համարում ընդգծել. բանակը պետք է դադարի լինել էժանագին կենացների օբյեկտ կամ կենացների էժանագին օբյեկտ, որովհետև երբ փորձում ես հասկանալ, թե ինչ է թաքնված այդ կենացների խորքում, առերեսվում ես դառը իրականությանը առայն, որ զորակոչի ենթակա տարիքային խմբի կեսից քիչն է զորակոչվում բանակ։ Սա կամ նշանակում է, որ մեր սերունդը առողջական ծանր պրոբլեմներ ունի, կամ էլ զորակոչը Հայաստանի Հանրապետությունում մնում է կոռուպցիայի ամենածաղկում միջավայրը, որտեղ միմյանց հետ դաշնակցում են բժշկական հանրության, զինվորականության և հանրության ներկայացուցիչներ։ Եթե այսպես է, իսկ նման հավանականություն կա, սա պետությունը քայքայող դաշինք է, ու մեր պարտքն է ջարդել այդ դաշինքի ողնաշարը, որովհետև այդ դաշինքը կասկածի տակ է դնում մեր պետության գոյության իրավունքը։ Միջոցառման ընթացքում ելույթով է հանդես եկել նաև պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը։ Մենք արձանագրեցինք նաև բազում չլուծված խնդիրներ և բաստողումներ, և շարունակեցինք մեր դժվար, բայց հաստատուն ընթացքը բարեփոխումների և կատարելագործման աստիճաններով։ Հայտնի խոսքը, թե կադրերն են որոշում ամեն ինչ, չի կորցրել իր արդիականությունը, որովհետև ժամանակակից տեխնոլոգիաների կատարելագործումն ու ռազմատեխնիկական առաջընթացը ոչ թե նվազեցնում, այլ հակառակը, էլ ավելի են կարևորում մարդկային գործոնը, տեխնոլոգիական նվաճումներին համապատասխան, արհեստավարժ, զարգացած, բանիմաց ու կիրթ զինվորական անձնակազմ ձևավորելու անհրաժեշտությունը, դարձնելով
անշրջելի իրողություն։ Զինծառայողների ատեստավորման գործընթացի մեկնարկը այդ ճամանապարհի ամենակարևոր քայլն էր 2023 թվականի ընթացքում։ Մենք սահմանեցինք զինծառայողների արհեստավարժության բարձր նշաձող, գաղափարի հիմքում դնելով և ֆինանսական, և ինքնակատարելագործման, և բարեհոգեբանական ենթատեքստ։ Վստահենք, սպաների կամավոր ատեստավորման գործընթացը բանակում կստեղծի այնպիսի մթնոլորտ և բարոյախոսություն, որը կմերժի միջակությունն ու կխրախուսի բարձր արհեստավարժությունը։ Ինչն էլ իր հերթին, հետ կնլայնի ատեստավորման ծավալները։ Ատեստավորման համակարգի ներդրմամբ, որի ընթացքում ավելի կկատարելագործենք, քայլ առաջ արեցինք դեպի պրոֆեսիոնալ բանակ, ինչը մեր կառավարության գերակա նպատակներից է։ Վարչապետ Փաշինյանը բանակի օրվա արթիվ հայրենիքի անվտանգության և պաշտպանության գործում ներդրած ավանդի համար Հայաստանի պաշտպանության նախարարության մի խումբ զինծառայողների պարգևատրել է Հայաստանի վարչապետի հուշամեդալով։1990-ականներին մեր երկիրը կայացրեց անկախ լինելու, սեփական դեմքը կերտելու, աշխարհի քարտեզին Հայաստանը որպես անկախ պետություն ամրագրելու որոշում։ Հայկական խորհրդային սոցիալիստական հանրապետությունը վերանվանվում է Հայաստանի հանրապետություն։ Քաղաքական բարդ անցումային փուլը ժամանակի հրամայական դարձրեց հայոց բանակի ստեղծումը, ազգային ազատագրական պայքարի ջոկատներից մինչև կանոնավոր բանակ։ Այս տարի լրանում է Հայոց բանակի կազմավորման 32-ամյակը։ Տասնամյակների ընթացքում եղան փառահեղ հաղթանակներ, սակայն ոչ ճիշտ կառավարման հետևանքով եղան նաև սխալներ, որոնք ինչ-որ պահի խամրեցրին մեր հաղթանակները։ Իսկ զբանը խնդիրը նրանում է, որ մենք կառուցել ենք սխալ մոդելի բանակ 30 տարի շարունակ։ Ամենակարևոր խնդիրը, որ մենք ունեցել ենք փաստացի բանակում, դա եղել է կրթական բաղադրիչի բացակայությունը կամ գրեթե իսպար բացակայությունը, որովհետև երբ որ դու պաշտոնների բաշխման ժամանակ բանակի, կոչումների բաշխման ժամանակ կրթական բաղադրիչը մի կողմ ես դնում ու շարժվում ես այս կամ այն հանգամանքով, որը կրթությունը չի, որը պատրաստվածությունը չի, այդ ժամանակ չես կարող ունենալ լավ արդյունք։ Նոր որակի ու ժամանակին համահունչ բանակ ունենալու համար ձեռնարկվել են լայնածավալ օրենսդրական բարեփոխումներ։ Մեր ուղղությունը, մեր վեկտորը բանակի զարգացման գործում մեկն է՝ կրթված, պատրաստված զինծառայողներ, որոնք ունեն համապատասխան հմտություններ, որոնք ունեն համապատասխան կարողություններ, դիմակայելու են բոլոր մարտահրավերներին։ Հայաստանը վերցրել է նոր կուրս Smart բանակ ունենալու համար։ Smart բանակը պետք է հաշվի առնենք, որ առաջին հերթին Smart մարդկանցով պետք է համալրվի, նույնիսկ տեխնոլոգիաների այսպիսի զարգացած դարաշրջանում ու արդեն իսկ արհեստական բանականության ներմուծման պարագայում մարդը մնում է կենտրոնական դիրքում։ Մեր պարագայում ևս համարում ենք, որ մարդու զարգացումը, մարդու բարեփոխումը պետք է առաջնահերթ տեղ գրավի։ Զինված ուժերի համակարգային բարեփոխումներ, որոնցով կվերագնահատվի բանակի անցած ճանապարհն ունեցած առավելությունները, բաց թողումներն ու խնդիրները։ Անվտանգային միջավայր, ժամանակակից սպառազինություն, պրոֆեսիոնալ վարքագիծ, զինվորից մինչև գեներալ։ Վերնշվածները նորօրյա բանակաշինության հենքն են։ Բարեփոխումների առանցքում է սպայական կազմի համալրման խնդիրը, այստեղ ևս պետությունը ձեռնարկել է անհրաժեշտ բոլոր միջոցները։ Օրինակի համար այն փաստը, որ Վազգեն Սարգսյան ռազմական ուսումնական հաստատությունը ընդունվելու ու ավարտելու պարագայում ստանում են սպայական կոչում, կնքում են պայմանագիր և ստանում են 3 սենյականոց բնակարան Երևանում, որը 20 տարի շարունակ կարող են տնօրինել ինչպես կցանկանան,
վարձով տան, իրենք բնակվեն բարեկամներին տան, դուրը ուղակի փակեն, փակած պահեն, իսկ 20 տարի զինվորական ծառայություն անցնելուց հետո արդեն կարող են նաև վաճառել։ Սրան զուգահեռ զինծառայողների համար սահմանված են մի շարք արտոնություններ։ Առանձնահատուկ կերպով պետք է նշեմ բնակարանային ապահովման հարցին լուծում տալը, մեծ քանակությամբ զինծառայողներ օգտվում են հիպոթեկային արտոնյալ պայմաններով բնակարան գնելու իրավունքից, իսկ մնացած արտոնությունները դա վերաբերվում է բժշկական անվճար օգնություն ստանալուն, զինծառայողներին և ընտանիքի անդամներին ևս ուժի մեջ է, կան նաև այլ և այլ ծրագրեր, որոնք ևս ոգևորում են զինծառայողներին համակարգում արդյունավետ գործել։ Սոցիալական երաշխիքների մասով պետության առանձնակի հոգացության կենտրոնում են պայմանագրային զինծառայողները, սահմանվում են նոր ընկալումներ։ Միջև էս մեր ընդունած որոշումներն ու օրինակը ծերը, զինվորական ծառայությունը ու պայմանագրային զինծառայության մասին խոսք իրենից ենթադրում էր հետևյալը, որ ուղղակի պետք է լինի 15-օրյա ինչ-որ ձեռքի հետ աշխատանք, որի համար շատ ցածր կարելի ասել չնչին վարձատրություն կլինի, օրինակ 120 կամ 140 000 մաքուր աշխատավարձի չափով շարքային զինծառայողի համար 15-օր սահմանին 15-օր տանը, այդ տանը եղած 15-օրն էլ կարելի է օրինակ տաքսի քշել, չգիտեմ, գյուղատնտեսությամբ զբաղվել։ Հիմա ատեստավորման ներդրումը մենք փորձում ենք այս հարցը լուծել։ Մենք ասում ենք, սիրելի զինծառայող, դու կարող ես լինելով շարքային պայմանագրային զինծառայող ստանալ 620 000 դրամ աշխատավարձ, եթե դու քո քննությունները հանձնես գերազանց։ Ատեստավորման գործընթացն ըստ Ալեքսանյանի թույլ կտա տարբերակելու զինվորականի առաքելությանը նվիրված մասնագետին։ Աշխարհի լավագույն բանակները դրանք այն բանակներ, որոնց զինծառայողները պրոֆեսիոնալ են, որոնք իրենց ժամանակի 100% են նվիրում դրան։ Ատեստացիան տալիս է այդ հնարավորությունը, որպեսզի մենք նախ ունենանք զինծառայողներ, որոնք պատրաստ են խնդիրներ լուծելու, երկրորդ այդ զինծառայողներին տարբերակենք նրանցից, ովքեր պատրաստ չեն այդ խնդիրները լուծելու, ովքեր որ պատրաստ են ստանալ արժանի ու շատ բարձր վարձատրություն։ 5-6 տարի առաջ եթե ինչ-որ մեկը ասեր, որ պայմանագրային զինծառայողը կստանա 620 000 դրամ աշխատավարձ, բոլորը կծիծաղեին։ Այսօր բանակի շարքերում զգալի են ատեստացիան հաղթահարած զինվորները, այդպիսիններից է նաև գնդապետ Դավիթ Ալեքսանյանը։ Ատեստացիան նոր լիցքեր հաղորդեց բոլորիս, այդ թվում նաև անձամբ ինձ, երևի գլուխ գովալ կլինի ասել, գերազանց եմ ստացել ատեստացիան, ինչի համար ուրախ եմ և պատրաստում եմ շարունակականություն, ինչպես նախապես նշեցի, ապահովել։ Այսօր պետությունն աննախադեպ ծախսերի իրականացնում բանակի հզորացման ու երկրի պաշտպանության համար, փաստում է Վահագն Ալեքսանյանն ու հավելում։ Հայաստանի Հանրապետությունը ջանք չի խնայում բանակը կայացնելու ու 21-րդ դարին արժանի մակարդակի հասցնելու համար։ Պատգամավորը ձեռքբերումների կողքին առանձնացնում է նաև որոշ թերացումներ։ Չնայած այս ամբողջ կատարած մեծածավալ աշխատանքին, պետք է նաև արձանագրել, որ մենք ցավոք սրտի ունենք նաև միջանցնային հարաբերությունների խնդիր բանակում, որը նաև բնականաբար ուղիղ հետևանքն է մեր հասարակությունում տարիների վեր տիրող որոշակի բարքերի, որոնք ևս մենք ցանկանում ենք ամեն կերպ արմատախիլ անել ու առաջին հերթին արմատախիլ անել բանակից, բայց թերևս տեսանելի է, որ այստեղ մենք բախվում ենք որոշակի խնդրի։ Ապակենտրոնացված ղեկավարման մշակույթն է, որ հաջողություն է ունենում։ Մեր ջանքերը ևս այստեղ ուղղված են, որպեսզի հնարավորինս ապակենտրոնացնենք ղեկավարումը, ասել է, թե հնարավորություն տանք բոլոր էշելոնների հրամանատարներին որոշումներ կայացնեն և համարձակ ինքնուրույն գործելավոճով հասնեն հրամանատարի մտադրության իրագործմանը։ Ես համոզված եմ, որ մենք ունենալու ենք հզոր պետություն ապահով անվտանգ միջավայրով։ Այս ամենը կերտելու համար անհրաժեշտ է սեր ու անվերապահ նվիրում։ Հայոց բանակի զինվոր լինելը ինձ համար պատիվ է, պարտություն է գրել այս համազգեստը, որովհետև նման վճռական և դժվարին պահում հայ ազգի համար և հայոց պետականության համար կարևոր է, որ ամեն զինվոր գիտակցի իր պատասխանատվությունը և իր պարտականությունները, լինի լավ զինվոր, լավ մասնագետ տիրապետի իր զենքին, որպեսզի թշնամին չկարողանա ոչ մի կերպ իրեն հզոր զգալ մեր հաշվին։ Իմ համար ամենալավ սկզբունքը, եթե վերցնենք, ծառայության համար, որ պետք է այսօր լինենք ավելի լավը, քան երեք, ու վաղը լինենք ավելի լավը, քան այսօր։ Բանակի օրվա արդեն
մաղթում եմ բոլոր մեր հայ ազգին, մեր հայ ժողովրդին ամենաառաջինը խաղաղություն լինի եւ թող բոլորը գիտենան, որ մեր հայ ազգը շատ ուժեղ, շատ մարդունակ ազգ է։ Գեցե Հայաստանի Հանրապետության զինված ուժերը։ Սերը ծնվեց հենց այս նստարանին, զինվորի տան բակում։ Հետո այնպես ստացվեց, որ հանդիպման վայրը երբեք չփոխվեց։ Բայց սկսենք սկզբից։ Ինքը տունանայքն է։ 44 օրյա պատերազմից հետո շատ աղջիկներ էին գալիս զինվորի տուն։ Ամեն մեկն առաջարկում էր մի բանով օգտակար լինել կամ ավոր դառնալ։ Սոնան էլ գրքեր էր բերել։ Մի խումբ տղաների մեջ տեսավ Սերգեին, նշանառության տակ առավ ու չնահանջեց, մինչև տղայի սրտում ապահով չտեղավորվեց։ Մոտեցա շատ բանով, անմիջական ասացի՝ «Բայ բարև ձեզ Սերգեյ ջան, ինչպես եք»։ Ստարօրինակ հերցքով նայեց դեմքից, չճանաչեց, չորտեղից։ Ասացի՝ «Չհիշեցիք, ինձ Սոնան եմ, Facebook-յան ընկերներ ենք»։ Ասաց՝ «Հա, հիշեցի, լավ եմ դու», բայց սենց մի տեսակ հասկացա, որ հաստատ չճանաչեց։ Իմ համար շատ տարօրինակ էր, որ կանգնածան փոփոխակի մոտ ինձ մոտ եկան ու մետ անց, ոնց աղջիկ է սիրող չկարաց այդ մարդուն հիշեմ։ Նա մտանքից «Բարև Սերգեյ ջան, ես սենց բարև ձեզ»։ Արդեն պարզ էր, որ Սոնայի համար սա հեշտ պայքար չէր լինելու։ Փեսացուն լուրջ էր եւ անկոտրում։ Ինքը հենց ամենասկզբից շատ մունաթ էր։ Մի պահ, երբ արդեն քիչ էր մնում Սոնան թևաթափ լիներ, ուժերը հավաքեց ու շարունակեց պայքարը։ Սերգեյն ավարտել էր զինվորի տանը բուժման հերթական փուլը եւ տուն գնացել։ Մի օր դրանից առաջ գիշերը ես բարգած մտածում եմ, էլի լավ աղջիկ, ի՞նչ ես քեզ ես բան։ Այդ պահին էր, որ Սոնան մտածում էր, ի՞նչ անել Սերգեյին տեսնելու, ի՞նչ նոր առիթ գտնել։ Ու գտավ, մի գիրք վերցրեց և ճամփան կավ դեպի Սերգեյին տուն։ Բայց ուր, Սերգեյի մասին ընդամենը այսքանը գիտեր, հասցեն քաղաք Մասիս։ Զանգահարում է իրեն, ինքը հրավաս ինչ էր պատասխանում։ Ում գնաց։ Հավոզեց, ասել էր, հասա քաղաք Մասիս, ասեցի լավ, դե հետ չի պատասխանում, եկել հասել եմ ստեղ, բայց այրան չտեսնեմ, ով որոշեցի, որ կգտնեմ լավ իրան տան տեղը։ Հարցնելով, այդպես հարցնելով հասա դրան դիվան։ Գնացել է դամախոսության։ Ու տան դուրը տուկ-տուկ տվեցի։ Չէ՞ չափապը։ Հենց թվում է ինքը ստիպված ինձ արդեն ներս հրավիրեց, ուրիշ տարբերակել արդեն չուներ։ Ներս մտնելը մտավ, բայց հետո առիթ էր պետք կրկին վերադառնալու համար։ Դա էլ մտածեց, ոչինչ որ ֆինանսիստ է։ Առաջարկեց Սերգեյի հետ հայոց լեզու պարապել, բայց մի օր հայոց լեզվի դասերն էլ ավարտվեցին։ Պատահական վզնոցս մոռացա իրենց տանել։ Շատ պատահական։ Շատ պատահական։ Ի վերջո Սոնան հասավ իր նպատակին։ Առաջարկություն, ինքը քեզ արեց։ Չէ, ինքն է արել։ Ասինա, լսպասի քորտը մոտ ծրփաստ ուանը։ Բայց Սերգեյի իսկական սերը պետք է ծնվեր խոստովանությունից շատ ավելի ուշ, երբ տեսներ, թե որքան հոգատար է Սոնան, որքան է սիրում իրեն ու ինչպես է իրեն աջակից բոլոր հարցերում։ Բացի այս մի դեպքից։ Ինքը դեռ սայլակով էր, գնացել էինք մանգալու։ Ես համոզելով իրեն, ես էի սայլակով իրեն ցում, ու մենք ծակեցինք սայլակի ակը, փոկեցինք սայլակի ռոճկով։ Ու վերջում հասում էինք, որ մենք ոչինչ չենք արել։ Այսինքն ինքը որ մենակ էր գնում ինչ-որտեղ ավելի ապահով էր։ Բայց այս ամենից զատ Սերգեյի համար կա ուրիշ իրականություն։ Ես հոգատարությունը ոստանից սկզբից մինչև հիմա տալիս օգտվելու է, ես իրականում չեմ տեսել ոչ մի տեղ, բայց դա նրբություն, իր կողքեսին երեխան ուզում, ես լրիվ առողջ եմ ու ֆիզիկապես ու երեխա։ Ես մոռնում ամենքի մասին, ինքը իմ համար դառնում է մի հատ աշխարհ, մեն մոլորը։ Այսքան ծմած ծերարվել։ Նկարահանման ժամանակ անակնկալել ունեցան զինվորի տան բարեկամ FRF կազմակերպությունը ձմեռային հանգստի ուղեգիր է նվիրում Զույգին։ Այդպես։ Շնորհակալություն։
Սոնան հակառակ Սերգեյի առավել համեստ պլանների իր պատկերացրած կյանքն է նկարագրում. 7 բալիկ, 5 տղա, 2 աղջիկ. Տասնվեցամյա աղջկա համար երաժշտությունը զգացողություններն արտահայտելու լավագույն միջոցն է։ Այնինչ չի տեսնում, բայց զգում է, հաճախ նաև իր ստեղծագործություններով է փոխանցում։ Աշխարհի մասին քո տպավորությունները, զգացմունքները, ինչ որ ձև պիտի արտահայտես։ Վաղաժամ ծննդաբերությունից հետո պարզվել է, փոքրիկը տեսողության խնդիրներ ունի։ Մի քանի անգամ վիրահատել են, բայց ապարդյուն։ Ծնողների մտահոգությունը մեղմում է Վիկտորիայի ապրելու կամքը, լավատեսությունը, որոշ իրավիճակներում հումորի զգացումը։ Մի անգամ մաման լույսը վառեց, չգիտեմ ինչ ասեց, ասեց փոխվի, շորերը ծալի, ինչ արա, Սիմամ ջան, լույսը անջատի, ես մրության մեջ եմ լավ տեսնում։ Խնդիրները ժպիտով է հաղթահարում, ակտիվ է, սիրում է կինո, թատրոն գնալ, զբոսնել, բայց չի ուզում ավելացնել առողջական խնդիրներ ունեցող բազմազավակ մոր հոգսերը։ Ուրախ եմ, որ հիմա օգնական ունեմ, որովհետև ավելի ազատ ու անկախ եմ։ Անցած տարի աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունն իրականացրեց անձնական օգնականի ծառայության փորձնական պիլոտային ծրագիրը, շահառուներից էր նաև Վիկտորիան։ Նպատակը հաշմանդամություն ունեցող անձանց մեկուսանալը բացառելն է, նրանց կրթության, աշխատելու իրավունքները իրացնելը։ Այս տարի արդեն ծրագիրը կմեկնարկի կառավարության որոշմամբ հաստատված լրամշակված։ Անձնական օգնականի ծառայություն կարող է ստանալ անձի ֆունկցիոնալության գնահատման համակարգով գնահատված ցանկացած քաղաքացի, ով 15 տարեկան եւ ավել է եւ ունի մտավոր հենաշարժական կամ տեսողության խնդիրներ եւ ով աշխատում կամ սովորում է եւ կամ հավաստում է, որ կաշխատի եւ կսովորի։ Ես սովորում Ռոմանոս Մելիքյանի անվան երաշտական պետական քոլեջում, բայց մտադիր եմ ստանալ բազմամասնագիտական կրթություն, այսինքն չեմ ուզում բավարարվել միայն երգով, ուզում եմ զբաղվել թարգմանչությամբ եւ բանասիրությամբ։ 2023-ին հաշմանդամություն ունեցող ավելի քան 40 մարդ անձնական օգնական է ունեցել։ Օգնական կարող է լինել ցանկացած չափահաս, այդ թվում շահառուի ընտանիքի անդամը, ով անցել է վերապատրաստման դասընթացները։ Ով է առհասարակ անձնական օգնականը, ինչ ֆունկցիաներ ունի, աջակցել կարողություններ զարգացնելու, ուղեկցել մշակութային միջոցառումներին, ուղեկցել աշխատավայր, սովորեցնել ինչ-որ բան անել, զարգացնելու անկախ կյանքի հմտությունները, այո, աջակցել տնային աշխատանքներում, բայց երբեք տան աշխատողը չդառնալ։ Անձնական օգնական հաշվարվելու համար վերապատրաստման դասընթացներին մասնակցելը պարտադիր է։ Դրանք կօգնեն հնաշարժողական, մտավոր կամ տեսողության խնդիրներ ունեցող մարդկանց հետ ճիշտ աշխատել։ Անձնական օգնականի ծառայությունը տրամադրում է պետությունը։ Խորը խնդրի դեպքում դա կլինի ամսական 140 ժամ, ծանր խնդրի դեպքում 120 և միջինի դեպքում, որը վերաբերելի է բացառապես մտավոր և հոգեկան խնդիրների պարագայում, կլինի 100 ժամ։ Սահմանվել է բնականաբար 1 ժամվա համար վճարվելիք ժամաքանակ վարձ, որը կազմելու է 1050 դրամ ներառյալ հարկերը և տուրքերը։ 24 թվականի համար պետական բյուջեով նախատեսել ենք 151 միլիոն դրամ։ Անձնական օգնականը Վիկտորիայի կյանքը լրիվ փոխել է, երբ տանը չէ, անհամբեր սպասում է, ծրագրեր կազմում, պլանավորում միասին անցկացնելու ժամերը։ Մեկ-մեկ որ ասում եմ, հայ, տենց ոնց ես ապրում, ասում եմ, ասեի ձեզնից լավ եմ ապրում համենայն դեպս։ Կրթություն, աշխատանք, ճանապարհորդություններ, Իտալիա, Անգլիա, ծրագրեր շատ ունի, հետո պիտի ընտանիք կազմի, խնամի իր երեխաներին։ Ոչ ստեղծագործել, ոչ էլ երգել չի դադարի։ Մի նվիրական երազանք ունի՝ նվագել իր ուզած դաշնամուրին։ Ադրբեջանում փետրվարի 7-ի նախագահի արտահերտ ընտրությանն ընդառաջ Իլհամ Ալիևը հրապարակել է նախընտրական ծրագիրը, ներկայացնելով 2024-31 թվականների արտաքին քաղաքականության նպատակները։ Դրանց թվում է խաղաղության պայմանագրի կնքումը։ Ըստ հաղորդագրության, Բաքուն ցանկանում է Հայաստանի հետ պայմանագիր ստորագրել իր առաջ քաշած 5 հիմնական սկզբունքների հիման վրա։ Նշվում է, որ Ադրբեջանը պատրաստ է կայուն խաղաղություն հաստատել Հարավային Կովկասում։ Առանձնացվում են նաև հետևյալ կետերը. հարևան երկրների հետ երկկողմ հարաբերությունների ամրապնդում, Ադրբեջանի ոչ կոնֆլիկտային օրակարգի ձևավորում, միջազգային հարթակներում Ադրբեջանի դիրքի ամրապնդում, աշխարհաքաղաքական սպառնալիքներից պաշտպանություն, ռազմավարական գործընկերների շրջանակի ընդլայնում և Ադրբեջանի դերի ուժեղացում որպես տրանսպորտային լոգիստիկ կենտրոն։
Rosatomi gործադիր տնօրենը Ռոսիա 24-ը ստալիքի հետ հարցազրույցում անդրադարձել է Հայաստանում ատոմային էներգետիկայի զարգացման հեռանկարին։ Ալեքսեյ Ռիխաչովը նշել է, Հայաստանը պետք է 1.5-2 տարվա ընթացքում որոշի ատոմային էներգիայի զարգացման հետագա ձևաչափը։ Հայաստանը վաղուց ատոմային էներգետիկայի ակումբի անդամ է, հավելել է Ռոսատոմի ղեկավարը։ Նա տեղեկացրել է, որ կազմակերպությունը 2024 թվականին նախատեսում է ֆիզիկական գործարկումներ իրականացնել Բանգլադեշի և Հնդկաստանի ատոմակայաններում։ Ռիխաչովի խոսքով աշխատանքներ են տարվում նաև Թուրքիայում ֆիզիկական գործարկման ուղղությամբ։ Պաշտոնյան նշել է, որ Ռոսատոմը գործակցության զարգացման շուրջ բանակցություններ է տանում, այդ թվում մերձավոր արևելյան գործընկերների հետ։ Թուրքիայի արտաքին գործերի նախարար Հական Ֆիդանն ընդունել է Միացյալ Նահանգների պետքարտուղարի քաղաքական հարցերով տեղակալին։ Ամերիկյան կողմի տվելով Վիկտորիա Նուլանդը հանդիպել է Թուրքիայի կառավարության բարձրաստիճան այլ պաշտոնյաների և բիզնեսի ներկայացուցիչների հետ։ Օրակարգում են եղել երկկողմ տարածաշրջանային և գլոբալ հարցեր։ Անդրադարձ է եղել մերձավոր արևելքում և Աֆրիկայում զարգացումներին։ Թուրքական արտաքին քաղաքական գերադաշտության տվելով Նուլանդը Թուրքիայի մեկնել փոխարտ գործնախարար Բուրակ Ակչապարի հրավերով։ Հունվարի 28-ին զինված անձին քարցակվել են Ստամբուլի Սանտա Մարիա Կաթոլիկ եկեղեցու վրա, նրանք կրակ են բացել պատարագի մասնակիցների ուղղությամբ, մեկ քաղաքացի զոհվել է կան վիրավորներ։ Տեղական ոստիկանությունը 47 կասկածյալի է բերման ենթարկել, այդ թվում Ռուսաստանի, Տաջիկստանի և Ղազախստանի քաղաքացիների։ Թուրքիայի ներքին գործերի նախարարության տվյալով նրանք կարող են կապ ունենալ Իսլամական պետություն կազմակերպության հետ։ Նշվում է, որ 2023 թվականի հունիսից Թուրքիայում Իսլամական պետության դեմ ահաբեկչական 46 գործողություն է իրականացվել։ Ռեջեփ Էրդողանը դատապարտել է կաթոլիկ եկեղեցու վրա հարձակում, առ խոստացել պատժել մեղավորներին։ Հորդանանի հյուսիսարևելքում Սիրիայի հետ սահմանից ոչ հեռու գտնվող ամերիկյան ռազմաբազան անօթաչու թռչող սարքով հարձակման է ենթարկվել։ Միացյալ Նահանգների զինված ուժերի կենտրոնական հրամանատարության տվյալով 3 ամերիկացի զինծառայող է զոհվել, 34-ը վիրավորվել։ Ջո Բայդենը խոստացել է պատասխանատվության ենթարկել մեղավորներին։ Միացյալ Նահանգների նախագահը համոզմունք է հայտնել, տեղի ունեցածի հեղինակները Սիրիայում և Իրաքում գործող խմբավորումներն են, որոնց աջակցում է Իրանը։ Washington Post-ը վկայակոչելով իր աղբյուրները գրել է, որ տեղի ունեցածի պատասխանատվությունը ստանձնել Իրաքի իսլամական դիմադրություն շարժումը։ Թեհրանը հերքել է ամերիկյան կողմի մեղադրանքները, մակում իսլամական հանրապետության մշտական ներկայացուցիչի խոսքով Իրանը որևէ առնչություն չունի ամերիկյան ռազմաբազայի թիրախավորման հետ։ Եվրոպայում հանդիպել են Եգիպտոսի, Իսրայելի, Միացյալ Նահանգների հետախուզության ղեկավարները և Կատարի վարչապետը, տեղեկացրել է Բենյամին Նեթանյահուի գրասենյակը։ Նշվում է, որ Գազայի հատվածում զարգացումների շուրջ կառուցողական բանակցություններ են տարվել, թեև լուրջ տարաձայնություններ են եղել։ Գրասենյակի տվելով առաջիկայում նոր քննարկումներ կանցկացվեն։ Ավելի վաղ Ֆրանս Պրեսը հայտնել էր, որ հանդիպումը տեղի ունեցել Փարիզում, գործակալության տվյալով օրակարգում են եղել Գազայի հատվածում հնարավոր հրադադարը և Համասի գերեվարած անձանց ազատ արձակումը։ Ֆրանսիայի կառավարությունը գյուղատնտեսական ոլորտի աջակցության նոր փաթեթ է պատրաստում արձագանքելու արդեն տևական ժամանակ բողոքի ցույցեր անցկացնող ֆերմերների պահանջներին։ Ֆերմերները մասնավորապես բողոքում են, որ Ուկրաինայի դեժան հացահատիկի և թռչնամսի ներգրման պատճառով մրցակցային անառողջ միջավայր է ստեղծվել։ Նրանց մտահոգում են նաև գնաճը, կենսաթոշակային խնդիրները և Եվրամիության բնապահպանական դիրեկտիվները։ Ֆերմերներն արդեն մի քանի օր է տրակտորներով փակում են Ֆրանսիայում մի շարք բնակավայրերի, այդ թվում Փարիզի ճանապարհները, ցույցեր անցկացնում պետական կառույցների դիմաց։ Բնապահպանական ակտիվիստներն էլ Լուվրում ապուր են լցրել Մոնալիզայի նկարի վրա, պահանջելով առողջացնել գյուղատնտեսության ոլորտը և արձագանքել աշխարհում բնապահպանական ճգնաժամին։